Օրենքի գործողության ժամկետն ավարտվում է 2021 թվականի հունվարի 1-ից, այսինքն այս տարեվերջից ավարտվում է այս օրենքի գործողության ժամկետը եւ առաջին հեշտությամբ մենք այդ կառավարության այդ քննարկումների արդյունքում որոշել ենք ևս 3 տարով երկարացնել այս օրենքի գործողությունը, ինչի արդյունքում արդեն իսկ արտադրիշակ արտոնություններ կշարունակեն գործել, մի փոքր մանրամասնեմ, փոխադրություն կգրամադրվի էլեկտրաէներգիայի սպառած էլեկտրաէներգիայի 50% չափով, բնական գազի սպառման ձևով 50% չափով, այն համայնքներում, որտեղ չկա բնական գազը, համարի չափով փոխադրությունը կգումարվի էլեկտրաէներգիայի ծախսին, որոնքան ջերմի մասով առանց սահմանափակումների բնական օգտագործաների փոխադրություն 50% չափով, և նաև գրավչիչ 3 տարի ևս սահմանումներ բնակավայրեր կամ փոստարձականում ավելի շատ մենք ասում ենք սահմանափակումները, որտեղ սահմանամերձ այլ օրենքի իմաստով սահմանից որոշակի հարավարության վրա գտնվող բոլոր համայնքներն են ներառվում, այստեղ շուրջ 38 բնակավայր են ունենում, հիմնականում այն բնակավայրերը, որոնք ցավոք սրտի գտնվում են Ադրբեջանի հետապատության Տիրախում, այս ցանկը յուրաքանչյուր 3 տարի մեկ թարմացվում աշխարհանալով Պաշտպանության նախարարության կողմից տրված վիճակագրությունը, այս պահին 38 բնակավայրերը, ինչպես նաև այս բնակավայրերը կազատվեն հողի հարկից և գրիքահարկից, սա գործող արտոնությունները, որ 3 տարի կշարունակվի, և նաև ներկայացնեմ նոր օրենքով ամրագրվող արտոնությունները, մենք օրենքով ամրագրում ենք, որ սահմանամերձ այս համայնքներում դպրոցական դասագրքերը տրամադրվում են փոխհատուցման տրամադրման չափորը շիշտներն ու կարգը կսահմանի Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ասենք որ գրված է փոխհատուցում, բայց անվճար տրամադրվել և կշարունակի անվճար տրամադրվել, ծավալին այդ իրավական տերմինավանության այդ համահունչ դարձնելով փոխհատուցումը գրված, բայց այս տարի արդեն անվճար են տրամադրվել և առաջիկա 3 տարում ևս կշարունակվեն անվճար տրամադրվել 2015 թվականից սկսած, այլ կառավարության որոշումներով էր կամ հիմնադրամների միջոցով էր, հիմա օրենքի ուժով է ամրագրում սա։ Օրենքի 4 հոդվածն է գրացվում նոր պարբերությամբ, գործող օրենքի կարգավորմամբ, եթե ադրբեջանական կողմից ռազմական կամ ադրբեջանական գործողությունների հետևանքով վնասվում էր տները, այսինքն հանդվում էր ամբողջությամբ տունը, ապա պետությունը պարտավորվում էր տվյալ համայնքում այդ բնակչին նոր բնակարան կառուցել և տրամադրել, բայց հատկապես վերջին ես հուլիսյան իրադարձությունը ցույց տվեցին, որ լինում են դեպքեր, որ օրինակ ոչ թե տունը ամբողջությամբ ըստ էության հանձնվում, այլ առաջանում են այնպիսի նյութական վնասներ, ուղիղին որոնք հնարավոր են վերականգնվել, և այս մասով բացել, թեև ուզում եմ ասել, որ կառավարությունը այդ դեպքերից անմիջապես հետո գիտեք նախաձեռնել վերականգնման աշխատանքները և արդեն իր միջոցներով վերականգնումը, բայց մենք պետքին օրենքով ենք ամրագրում, որ բարերարներ և այդ ժամը կարող են պետքին օգնել, բայց մենք արձանագրում ենք, որ օրենքով պետությունը պարտավոր է լինելու վնասված այդ ուղիքը վերականգնել, և նաև ավելացնում ենք, ինչպես նաև նշյալ գործողությունների հետևանքով գյուղատնտեսական կենտրոնների հասցված նյութական վնասները ենթակա են փոխհատուցման Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցների հաշվին, նույնպես կառավարության սահմանված կարգով, այսինքն սա նույնպես նոր բան է, հետերի ապրող գյուղացիներն են նշում, որ շատ ժամանակ իրենց կենտրոններին և անտավայր են տանում, նույնպես լինում են կրակոցներ, կամ ծածկում են կենտրոնները, կամ հոսպիտալի չէին լինում, այս դեպքում մենք նույնպես ասում ենք, որ Հայաստանի Հանրապետության բյուջեի միջոցների հաշվին փոխհատուցումը կտրվի. Եվ նաև առաջարկ կա կառավարության կողմից, սա կարծում եմ երկրորդ ընթերցման ժամանակի, որ նույնպես գյուղացիներն են առաջարկում, որ ոչ միայն կենդանիների դեպքում, այլ եթե օրինակ գյուղատնտեսական տրակտորը վնասվի, այս դեպքում նույնպես փոխհատուցում տանք, սա երկրորդ ընթերցման, կարծում եմ կներառենք, հասկանանք, թե փոխհատուցման չափը, որտեղ գիտենք տարբերությունը կենդանիների, որ գյուղատնտեսական տեխնիկան այլ շատ ավելի թանկարժեք են, հասկանանք, ինչ չափով կարող ենք այդ փոխհատուցումը տալ, իհարկե տարածված չլինեն նման դեպքեր, և ևս մեկ հոդված ավելացվում, դեպքերը բարեբախտաբար շատ քիչ են լինում, և ևս այս մի հոդվածն են նախ լինել, որ երբևէ չկիրառվեն, բայց այդուհանդերձ, եթե նշված գործողությունների արդյունքում, խոսքը Ադրբեջանի Հանրապետության տարածքից իրականացրած ռազմական կամ առևտրական գործողությունների վերաբերում, եթե տվյալ տարածքում ապրող անձանց վիրավորում կստանան և ձերկվերն հաշմանդամության կարգ, կախված հաշմանդամության կարգից մեկից միջև 3 միլիոն դրամ միանվատ գումար կտրամադրվի, ինչպես նաև ուժումը պետ պատվերի շրջանակներում անվճար կարգանը։
un sfin. El este pe tine, astfel, se aveți la scenară cântana, e pune în un zo, va zova din tanichin, către am atârpi mie în bani. Ինդիրով դրան գումար և նաև հետության միջոցներով ոկալ, ապերթյունը ոկալ թարման ծասրը և նաև երեզվանի ծասրը։ Հիմնական հոպոխությունները սրանքին, ես կարծես թե բան բարդ չտովեցի, 2021-2024 ասացի։ Այսքանը կարավացյան կողմից եղել են հիմնական տեխնիկական ունույթի առաջարկներ, որոնք ամբողջությամբ ընդունվել են, ձեզ արդեն բաժանել են ընդունված նրա մշակված տարբերակը, այստեղ նաև փորձագետները ինձ հուշեցին, որ կա տեխնիկական զուտուղագրական սխալ, առաջարկում եմ սխալը մեկ բառի մեջ ուղագրական սխալը, բայց դնենք հրապարակության, ես ձեզ էլեկտրոնային հատանցքը ցանկացած կներկայացնեմ։